Ոտքենքելը ու չենք նահանջելու երբեք։ Մինչև վերջ գնալու ենք։ Մինչև արդար Դատաստան լինի։ Անպատժելիությունը մեր ժողովրդին հասցրեց այս վիճակին։ Վարչապետ կոչվածը պատասխանտա։ Այ ամբողջ գեներալիտետը, ինչապանը, բոլորը վերից վար պիտի պատասխանտան այս երեխեքի արյան դիմաց, որ դավաճանել են թիկունքից, հաղթանակած երեխեքին, դավաճանել են թիկունքից, դի պատասխանտան բոլորը անխտիր, ոչ թե մեկը, թե մեկ դավաճան, այ բոլորը։ Ես հիմա մի ավելի նուրբ բան կասեմ։ Ես որ ասի Արունը ջուր պետի դառնա, ջուրա դառնում, իսկապես դառնում է։ Այս օրեն երեխեքը որտեղ ծառայում են, ասվաշանի, որ մի հատ պատերազմ լինի։ Այս մայրերը ծնողներին ինչի ասեն իրանց երեխեքին, թե հայրենիք պետի պաշտպանեք։ Զովասների Արունն է ջուր դառնում, բայց հիմա որ ձենքը ձեռներին կանգնացել, իրանց մասին չեմ մտածում, ես ինչ պառակտում ազգի մեջ։ Ես ինչ հոգեբանություն եմ մցնում։ Նովա, վարչապետ Նովա։ Այդ մարդը էլ ինչ ասի, որ ինքը մեղավոր է։ Էլ ինչ ասի։ Վարչապետ Նովա, ոչինչ, ինքնը շարունակությունն է։ Չհասկացանք, նույն թելը թելում են, էսի չեն արում։ Սևական ֆայքեր են գցել տղեն։ Նույնը կամենում եմ իրան։ Տղեն ծառայում է։ Եվ իրան նմանների։ Տղուն ուզում էր տարեսքան գերի տար։ Թո գնա իրա տղու ռոզվի շալվարը հանի սև շալվար, մա տղամարդ տղա ունենա։ Էն ինչ որ ժողովուրդը խոսում է, շատ ճիշտ է խոսում։ Տղամարդ, իր տղամարդը։